Chaque matin, Arsène et Jacob sillonnent les montagnes colossales enneigées du Syunik. Aujourd'hui, la route est longue. 1h30 à slalomer dans les ravins pour se rendre à Bārtsravan, un petit village de 80 habitants à peine. La route est difficile, surtout en hiver. Une pause café s'impose. Arsène et Jacob sont médecins généralistes, mais ils n'ont pas de cabinet. Leur lieu de consultation, ce sont les villages mêmes. On pourrait appeler Arsène et Jacob des médecins ambulants. Գորիսի շրջանում սպասարկում ենք թվով 9 գյուղեր։ Շարժում ենք տվյալ գյուղի բուժկետում ընդունում ենք քաղաքացիներին, ընթացքում կատարում ենք մի շարք անալիզներ, հետազոտություններ, որոնք եթե տեղում չարվեն, հաջորդ քայլը պացիենտները պետք է արդեն հասնեն Գորիս այդ հետազոտությունները անցնելու համար։ Փորձում ենք հնարավորինս քչացնել նրանց այցելությունները Գորիս, որպեսզի ֆինանսական բեռ չլինի իրենց համար եւ տեղում հարմարավետ ձևով ապահովել իրենց բուժումը։ Jacob Khatchian travaille comme médecin du service mobile de santé Arménie. C'est une organisation française composée de plus de 40 médecins bénévoles français, belges et suisses. Parmi les nombreux projets que Santé Arménie soutient, il y a le service mobile médical dans le Syunik, situé dans le sud de l'Arménie. Et depuis la guerre de 2020 entre l'Azerbaïdjan et l'Arménie, la région est fragilisée. En 2021 et 2022, l'Azerbaïdjan a attaqué l'Arménie. Selon les chiffres officiels du ministère de la Défense, 150 km² de terres arméniennes sont sous le contrôle de la force adverse. Une bonne partie de ces terres se trouve dans le Syunik. Avant, il fallait seulement 30 minutes pour atteindre Bārtsravan à partir de Goris. Mais depuis la prise de territoire par l'Azerbaïdjan, l'équipe mobile est obligée de se rendre au village par des détours. Il faut compter désormais 1h30 de route. Niché dans le paysage vallonné du Syunik, le village se trouve bien isolé. Au poste d'urgence modeste, c'est déjà la queue. Բարև ձեզ, պապի ջան։ Ո՞նց։ Ասում եմ բարև ձեզ, պապի ջան։ Բարև։ Նստեք։ Հա, նստեք։ Մի հատ ձեր անունն ազգաննկասեք։ Հարությունյան Ֆրուզիկ Մամիկունի։ Պապի ջան, դե հələ պատմեք, տեսնեմ ինչ գանգատներ ունեք։ Ավելի լավ կլինի հարցես, ինչ գանգատ չունես։ Դե հələ պատմի, տեսնեմ։ Ինչ որ կարգով որ կարողանամ այս պահին կանեմ անալիզներ, որը որ իրանց անհրաժեշտ է, մենք ունենք գլիկոլիզացված հեմոգլոբին, լիպիդ պանել, մեկ է կրեատին, որը որ հենց այս ներկապային կարանք անենք կարիքավոր մարդկանց, որ իրանք չգնան հասնեն հեռավոր հիվանդանոցը, որը իրանց համար շատ դժվար է։ Bārtsravan est un tout petit village. Jacob et Arsène ne s'y rendent qu'une fois par mois. Au total, l'équipe mobile de Goris est au service d'environ 4000 habitants. 2 autres services mobiles sont actifs dans les villages autour des villes de Kapan et de Sisian. Դիմում են շաքարային դիաբետով, զարկերակային գերճնշումով, շատ դեպքերում դիմում են նաև սուր վիրուսային շրջաններում պացիենտներ, վերին շնչուղիների հիվանդություններով, թոքաբորբերով, որպես կանոն օրվա ընթացքում միջինում սպասարկում է 10-15 պացիենտ։ Շատ գյուղեր կա, որ հազվադեպ են տեսնում նոր մարդ, ու որ տեսնում են շատ ուրախանում են, ասում են ինչ լավ է, որ եկել են, ուշադրություն է, էլի։ Margarit est une déplacée de force de l'Artsakh. Elle a dû quitter sa terre natale après l'invasion finale de l'Azerbaïdjan en septembre 2023. Depuis novembre dernier, elle a trouvé un toit dans le petit village. Bārtsravan est le reflet d'une réalité rurale qui touche une majorité des villages d'Arménie. Sans ressources, sans développement économique, sans accès aux soins de santé, les habitants se retrouvent souvent livrés à eux-mêmes.
որովհետև Գորիսից մինչև գան հասնեն, այդ հիվանդը կմեռնի ավելի շուտ։ Աշխատանք չկա, պարզ է, ես էլ թոշակառու չեմ, անիմաստ է։ Ես օդում կախված մարդ եմ, ոչ են կա, մի 1000 հատ էլ հիվանդություն, էլ չգիտեմ ինչ անեմ։ Դուք էլ տեսնում եք գյուղում ինչ վիճակ է ու ընդհանրապես մարդիկ ինչ կենցաղով են ապրում։ Այս դեպքում իրենց առողջությամբ անհանգստանալը մի քիչ մղվում է երկրորդ պլան ու դա լուրջ խնդիր է, բերում է լուրջ խնդիրների։ Պացիենտները դժվարությամբ են հասնում մոտակա հիվանդանոցներ, տրանսպորտի բացակայությունն է, ֆինանսական խնդիրներն են, նաև բժիշկների քիչ այցելությունն է, ամեն դեպքում մենք այցելում ենք, բայց եթե լինեն էլի բժիշկներ, ովքեր կայցելեն կամ ավելի նեղ մասնագետներ, ինձ թվում է դրա կարիքը կա, օգնությունը միշտ շատ չի լինում,